Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր երեկոյան ժամերից Միջերկրական ծովի շրջաններից հանրապետություն ներթափանցում է հերթական ցիկլոնը։ Այսպիսով, այսօր երեկոյան ժամերին և հունվարի 13-ի լույս 14-ի գիշերը շրջանների մեծ մասում, հունվարի 13-ի ցերեկը և 15-ին հիմնականում հարավային մարզերում սպասվում են տեղումներ։ Տեղումները այսօր ցերեկային ժամերին Հայաստանի նախալեռնային և հովտային գոտիներում հիմնականում կլինեն անձրևի տեսքով, իսկ հունվարի 13-ի լույս 14-ի գիշերը հանրապետության ողջ տարածքում կտեղա ձյուն։ Այսօր երեկոյան ժամերին և հունվարի 14-ի գիշերը Հայաստանի առանձին շրջաններում ձյան տեղումները կլինեն զգալի, լեռնային առանձին գոտիներում սպասվում է քամուժ գնացում 14-ից 18 մետր վայրկյան արագությամբ, բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը հունվարի 14-ից 16 ընկած ժամանակահատվածում այսօրվա համեմատ հանրապետության ողջ տարածքում կնվազի 10-ից 13 աստիճանով։ Եվ ուշադրություն, այսօր գիշերը և առավոտյան ժամերին հանրապետության բոլոր ավտոճանապարհներին սպասվում է մերկասառույց, որը պայմանավորված է ջերմաստիճանի կտրուկ անկման հետ։